Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ անդրադարձ մամուլի ակումբի հյուրերն են դուրս մեր գրպանից նախաձեռնության համակարգող խորհրդի անդամ Արմեն Եփրեմյանը, սպառողների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը, ինչպես նաև հետ ներկայացուցիչներ, մասնավորապես կենտրոն տարածքային համակարգման տնօրեն Դավիթ Ղազենյանը։ Սկսենք նրանից, որ մոնիթորինգ էր անցկացվել, քաղաքացի Արմեն Եփրեմյանն էր անցկացրել, մասնավորապես հաշվիչների հետ կապված գիշերային ժամերի անցման խնդրով մի շարք խախտումներ էին արձանագրվել, առաջինը լսենք պարոն Եփրեմյանին, այնուհետև կողմերին։ Խնդրեմ։ Ես ներկայացնեմ, որ գոյություն ունի երկու տեսակի սակագին, 10 դրամ տարբերությամբ ցերեկային և գիշերային սակագներ։ Եթե հաշվիչի մեջ տեղակայված ժամային կարգավորումը խախտվում է, բնակիչը արդեն չի կարողանում պլանավորել իր էլեկտրակարգավորումից օգտվելու ժամերը։ Դիցուք իմ ընտանիքում կինս երեկոյան ժամը 11-ին ամեն երեկոյան միացնում է լվացքի մեքենան, հարթուկ է սկսում անել տնային աշխատանքները, նույնպես էլեկտրակարգավորումից ենք աշխատում օգտվել գիշերային ժամերի 11-ից հետո, բայց փաստորեն իմ մոտ Էժան սակագին աշխատում է 12-ից 23 րոպե։ Այսինքն իմ մոտ լինում է գերացած և ես վճարում եմ ավել գումար, կրում եմ վնասներ, այդուհանդերձ հայտնաբերել եմ այդ թերությունը, դիմում եմ ներկայացրել հեցին, պահանջել եմ, որպեսզի վերահաշվարկ կատարվի և վնասի փոխհատուցումը ապահովվի։ Այսքանը։ Պարոն Ղազենյան, ինչի հետ կարող է կապված լինել այդ խնդիրը և սա տեխնիկական հարց է, թե այլ։ Նախ ես ասեմ, որ այսպիսի խնդիր իրականում կա, ժամային, հաշվիչների ժամային կոտիների հետ կապված։ Խնդիրը կայանում է նրանում, որ ԷՄՕԿ-ը, որը կարգավորում է բաժանորդ մատակարար հարաբերությունները, չի նախատեսում վերահաշվարկ ժամային խախտումների դեպքում։ ԷՄՕԿ-ը ընդունվել է հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովի կողմից, մենք իհարկե այդ հարցով պետք է շատ դուրս քննարկում ենք անցկացրել, պետք է դիմենք հասկանալու համար այդտեղ ինչպես է կարգավորում հարաբերությունները։ Թույլ տվեք չհամաձայնել ձեզ հետ, կապված միայն վնաս կրելու հետ, որովհետև երբ որ գիշերը ժամը 11-ից անցնում են գիշերային սակագնի, այսինքն 10 դրամ էժան, այդտեղ ոչ մեկ չի կարող պարզել բաժանորդն է վնաս կրում, թե հեծ, որովհետև կան բաժանորդներ, ովքեր երեկոյան շուտ են քնում, այսպես ասած, չեն իրենց կենցաղով չեն զբաղվում, այլ առավոտյան շուտ են արթնանում, բնականաբար գիշերվա սակագին ուշ սկսելու դեպքում ուշել վերջանում է, այսինքն 8 ժամ աշխատելու պարագայում, եթե ձեզ մոտ սկսում է 12:30, բնականաբար առավոտը ոչ թե 7-ին է ավարտվում, այլ 8:30, այսինքն առավոտյան շուտ, նայած, այսինքն տարբեր դեպքերում տարբեր ձևով է լինում, եթե մարդ գիշերն է օգտագործում, բնականաբար այո, ինչպես բաժանորդը նշեց, տուժում է, եթե առավոտյան է օգտագործում, այդ դեպքում մենք ենք տուժում։ Այդ հարցը, բայց ամեն դեպքում հեծը բոլոր բողոք դիմումներին ընթացք տալու ժամանակ նույն ժամային խախտումների վերաբերյալ փորձում է անել հնարավորը իր կողմից, չկարգավորված ոլորտը, սա իր կողմից փորձում է անել հնարավորը, որպեսզի բաժանորդը համենայն դեպս չտուժի։ Պարոն Պողոսյան, անկախ նրանից դուժողը ով է, խախտումը արագ չպետք է հայտնաբերվեր և լուծվեր, այսինքն գործը չհասներ նրան, որ քաղաքացին ինքը արձանագրեր և մոնիթորինգ իրականացնի։ Շնորհակալ եմ, ես գերադասում եմ, ավելի ընդհանուրից սկսենք, հետո անդրադառնանք մասնավորին։ Դեր հին հռոմում ասված էր, որ պետք է լսված լինի մյուս կողմը։ Սա բացառիկ դեպք է իմ հիշողության մեջ, որ մեր առաջարկին և հրավերին արձագանքել է մյուս կողմը, որպես կանոն խուսափում են։ Մենք դիմել ենք ոչ միայն հեցին, այլ դիմել ենք հանրային ծառայությունների հանձնաժողովին, մենք դիմել ենք էներգետիկայի նախարարությանը և տարբեր պատճառաբաններով խուսափել են։ Սա անընդունելի է։ Հիմա այս խնդիրը կա և ոչով չի հերկում, որ ժամերը հստակ չեն համապատասխանում բնական ժամին։ Կա շեղումներ, առաջինը իմ համար, ես փորձել եմ պարզել և որքան պարզել եմ, եթե շեղվել է այս կողմից, ուրեմն այնքան էլ շեղվել է առավոտյան կողմից, այսինքն այդ ժամերը պահպանվում են,
որոշ չափով պետք է մխիթարվեք, բայց այն, որ դա անընդունելի է եւ պետք է արձագանքվի եւ պետք է շտկվի, այստեղ կասկած չկա, անկախ նրանից, թե ինչ է ասված ԵՄՕ-ում։ Բնակիչը միանշանակ իրավացի է, որ ես սովոր եմ 11-ից հետո անել իմ գործերը, դուք չեք կարող ինձ դիմել առավոտյան անել։ Եվ հակառակ, ով որ սովոր է առավոտյան անել, նրան չես կարող եւ իրավունք էլ չունես դիպելու։ Ուրեմն հարցը, նոր ղեկավարություն ունի մեր հետը, մենք գիտենք։ Նոր ինվեստորներ, նոր մոտեցումներ եւ այս նորերի մեջ առաջնայիններից մեկը դիլնի սա։ Սա տեխնիկական խնդիր, այստեղ ոչ մի սկզբունքային խնդիր չկա, իր տեխնիկական խնդիրները ունենում են տեխնիկական լուծումներ։ Այսինքն մեր խնդրանքն է շտաբ կարգով այս հարցը կարգավորել, որ 12-ը լինի աստրոնոմիական 12-ի հետ համապատասխան, այլ ոչ թե ինչ-որ մարդկանց կամքից։ Բարդությունները հասկանալի են, որ կան բարդություններ, բայց դա արդարացում չէ։ Հիմա հաշվիչի հետ կապված կան բազմաթիվ պրոբլեմներ, սա մեկն է պրոբլեմը։ Մենք շատ ենք ստանում դիմումներ եւ ոչ միայն մենք։ Հանձնաժողովից մեր առաջարկին պատասխանել են, որ 3 դիմում ունեն։ Իսկ ինչքան պետք է լինել 3-ը, քիչ է։ Մարդիկ շատերը կասկածում են իրենց հաշվիչի ցուցմունքների վրա։ Անկախ նրանից, ոչ որքանով հիմնավորված են այդ մարդկանց պահանջները, այս պրոբլեմը կա, եւ այս դարում նույնիսկ անհարմար է խոսել այս այն բանի մասին, որը տեխնիկապես լուծված է։ Եվ ես գիտեմ, որ մտադիր է հետը դա անել, ուղղակի հապաղում են։ Այսինքն այդ լուսիմար կոչվածը, այդ տեսուչը ոչ թե պետք է գա նայի թվերին ու գրի, այլ պետք է ավտոմատացված լինի։ Հիմա արտասահմանում այդ մարդը անցնում է շքամուտքի մոտով, ոչ թե մեկ-մեկ գրում, այլ եթե անցնելը բավական է, որ իր մոտ արդեն արձանագրվի գրվի։ Իսկ ավելի կատարյալ համակարգ է նա, որ դրանք միացած են, միացյալ ցանցով օնլայն կենտրոնում նայում են, ցանկացած մարդու հաշվարկը սպառումը, ծավալը նայում են։ Իդեպ ասեմ, ես սրանով կավարտեմ առայժմ իմ խոսքը, իդեպ ասեմ, որ 10 տարի առաջ Մերգելյան ինստիտուտի կոլեկտիվը այս առաջարկով մտել էր եւ կառավարություն, եւ նախագահի մոտ, եւ մենք համագործակցում ենք, այն ժամանակ իրենք պատրաստ էին այս համակարգը դնել, այսինքն հասունացել է այս խնդիր, եւ մեր ինժեներները, անկախ նրանից, թե որ երկրից կբերեք, պատրաստ են դա անելու, այսինքն մենք հապաղում ենք, այդ հետը հապաղում ենք։ Պարոն Երկանյան, խնդրեմ մանրամասնեք, թե կոնկրետ ո՞ր վարչական շրջաններում են ուսումնասիրությունները կատարվել եւ խախտումները իօքուտ ո՞նց կարող ենք ասել, իօքուտ հեծի են եղել, թե իօքուտ ի վնաս բնակիչներ, այսինքն ինչպես կարող ենք տարանջատել իօքուտը, թե ի վնաս բնակիչ։ Մոնիտորինգը իրականացրել եմ ես անձամբ, դա ոչ պրոֆեսիոնալ մոնիտորինգ է, աշխատանքի ծովակի յուրաքանչյուր երկու ժամ տրամադրել եմ դրան։ Ուսումնասիրել եմ մոտավորապես Երևան քաղաքի բոլոր վարչական շրջանները, գրեթե ամենտեղ ամենուրեք նույն պատկերն է։ 1001 կարելի է տեսնել հաշվիչներ, որտեղ ժամային արտահայտությունը համապատասխանում է 3-ան ժամին։ Բայց մեծամասնությամբ մոտավորապես 70-80%-ը աշխատում է իվնաս բնակիչի, այսինքն տարբերությունը 2-1.5-2-3 ժամ է կազմում։ Միջին հաշվարկով եղել է 1 ժամ 40 րոպե տարբերություն։ Նաև մեկ այլ գործոն իրավիճակի վրա ուզում ուշադրություն դարձնել, նախատեսում է հոսանքի շեղում ընդամենը 5% չափով, այսինքն եթե սպառողը ստանում է 220 վոլտ հոսանք, ինքը պլյուս մինուս 5% շեղում կարող է ստանալ։ Նո հասկանալի ընդեղ ենթակայանից մինչև սպառողը հոսանքի լարման մարում է գնում, դա ֆիզիկա է, բայց լինում են դեպքեր, կան ահազանգեր, նաև իմ ֆեյսբուքյան էջին ինձ գրում են մարդիկ, որ իրենց մոտ 240 վոլտ է տանը, 237 վոլտ է, դա 5%-ից ավել է, և բնակիչը վճարում է 10% ավել հոսանքի վճար, շուրջիկը աշխատում է, դա նույնպես ֆիզիկա է։ Ահազանգին իհարկե արձագանքել են շատ արագ տեսուչները և մասնագետները, երեք եղավ այդ դեպքը, ինչ մենք ներկայացրեցինք, անմիջապես արձագանքեցին, եկան, նայեցին, ստուգեցին, իրենք էլ համոզվեցին, որ բարձր է լարումը։ Պարոն Վազենյան, ինչ կարելի է ձեռնարկել։ Նախ ես ձեզ ասեմ, ինչպես պարոն Պողոսյանը նշեց, ընդամենը 3 ամիս առաջ
կատարվեց փոփոխություն, այս փաբերի սեփականատիրոջ փոփոխություն տեղի ունեցա, բոլորը դա գիտեք, նոր սեփականատիրոջը, ես կարող ընդհանուր ներկայացնել նոր սեփականատիրոջ մոտեցումները կապված բաժանորդների նկատմամբ վերաբերմունքի, էլեկտրոէներգիայի որակի, ծախսի և անմիջի վերաբերյալ։ Բավական ամենայն պատասխանությամբ հայտարարել, որ ամենայն դեպս այսօրվա ՀԵՑՓՎ-ն միանշանակ աշխատում է յոքուտ բաժանորդի, միանշանակ։ Ես ժամային հետ կապված արդեն ձեզ ասեցի, թույլ տվեք ևս մի անգամ, որ դուք ասում եք համատարած վնասենքներում, թույլ տվեք ևս մի անգամ չհամաձայնվել, որտեղ ես ընդունում եմ, որ այո, դա էլեկտրոնային հաշիշներ են, որոնց ժամերը ոչ մարդկային գործոնից ելնելով խախտում է ուղղակի, որ այո, մենք պետք է ուղղենք, պետք է փոխենք։ Ինչ վերաբերում է հոսանքի լարուններին, յուրաքանչյուր ահազանգ շատ արագ արձագանքում են մեր աշխատակիցները, ես չեմ կարող ասել, որ այդպես համատարած բնույթ է կրում, նաև չեմ կարող համաձայնել, որ 240 որ հզորության դեպքում հաշվիչը արագ պետք է պտտվի, որտեղ էլեկտրոնային հաշիշները ըստ ծախսի, ըստ կիլովատին ֆիքսում, ինչ վերաբերվում է կապված ծախսերի հետ, մենք ունենք թեժգից, մեկ 80 երևի բոլորը գիտեն, մեր թեժգծով բոլոր դիմում բողոքները, բոլոր, երևի թե չեն նկատեն մարդիկ, ովքեր ուղղակի ցանկություն չունեն չնկատելու, արձագանքում է շատ արագ, 2-3 օրվա ընթացքում ընդ որ բաժանորդները ի ուրախություն մեզ շատ գոհունակությամբ նշում են, որ շատ արագ արձագանքում են, և անձամբ անգամ ես, օրը 1-2-3 բողոքի անձամբ եմ լինում, գիտեք ինչ, այսպես ներկայացնել, որ հեծը ավել ծախսեր է գնում կամ հեծը չգիտեմ, այդպիսի խնդիր բացարձակապես չկա, մեր կողմից ուսումնասիրված բոլոր դեպքերի, միայն փետրվարամսյան ընթացքում 220 մենք բողոքի դեպք ենք ունեցել, որից ընդամենը 8-ն է հիմնավորված եղել։ Քիչ չէ, մեկ թիվը դա։ Ներողություն, ուրեմն մենք գործում ենք էլեկտրոնիկա հետ, մենք գործում ենք էլեկտրականության հետ, և միանշանակ կարող են լինել այդ թերություններ, որը որ մենք չենք ժխտում, հավատացեք։ 49 աշխատակից ազատվել է աշխատանքից, այս 3 ամսվա ընթացքում, մոտավորապես 30 աշխատակից կարգապահական դուժի են ենթարկվել, այսինքն հեծ ՀԲ այսօրվա ղեկավարության կողմից արվում է ամեն ինչ, որպեսզի ժողովուրդը ստանա ճիշտ և որակյալ էլեկտրոէներգիա։ Ես ուղղակի կոչ կանեմ ազգաբնակցությանը, որպեսզի կարողանան հետևել իրենց ծախսերին, յուրաքանչյուր ամսվա 1-ին մեր տեսուչների կողմից կատարվում է ուղիքագրում։ Յուրաքանչյուր ամսվա 1-ին ուղղակի վերցնեն իրենց հաշվիչի ցուցմունքը և այնուհետև համեմատեն նոր եկած ցուցմունքին։ Թույլ տվեք, ես ուզում եմ կիրառական խորհուրդ տալ մեր սպառողներին, մենք շատ ենք ստանում օպտիմումներ, և բանավոր, և գրավոր, և վերջի շրջանում ավելի շատ։ Կիրառական խորհուրդ, վերցնում եք ձեր բնակարանի սպառիչներ, անջատում եք սառնարան և այլը, կամ էլ ընդհանուր եթե կա, անջատում եք և իջնում եք, նայում եք հաշվիչին, եթե պտտվում է կամ թվերը փոխվում են, ամիջապես զանգում եք այդ ցանց կամ էլ ձեր այդ լույսի մարդուն, այդպես կոչված տեսուչին, եթե չի գա, ավելի վատ իրեն համար։ Ուրեմն դու գրում ես, որ այսինչ ժամին, այսինչ ցուցմունքը, այսինչ մենք դիմեցինք չեկան, և արձանագրում ես այդ փաստը։ Պարզապես գրում ես, այսինչ ժամին մեր անջատված վիճակում պտտվում էր մեր հաշվիչը։ Մենակ հիշեք, որ ձեր բացի ձեր ընտանիքից ևս մեկը պետք է լինի, հարևան, բարեկամ, ընկեր, դա պետք է անի տեսուչը։ Եթե չի գա, կզլանա ու չի գա, ավելի վատ իրեն համար։ Ուրեմն նախ ճիշտ չի, հիմար ամսվա ծախսը համատել դեկտեմբերի հետ, մի պաս պատճառը, որ եթե հիշում եք հունվարյան տեներին 10 օր եղավ ոչ աշխատանքային օրեր, բնականաբար ազգաբնակություն լինելով իրենց ու ոչ աշխատանքի վայրում տանը, իր կենցաղային հարցերով զբաղվելը բնականաբար օգտագործում է ավելի շատ էլեկտրոէներգիա, քան դեկտեմբեր ամսին, որ եղել են աշխատանքային օրը, դա մեկ։ Երկրորդը, շատ դեպքերում համատում են նախորդ տարվա ծախսերի հետ և համատում են գումարայինով, դա ևս ճիշտ չէ, քանի որ գիտեք, որ 7 դրամ
էլեկտրոէներգիայի վարձը սակագինը ցանկացել։ Ընդհուպ հավատացեք, շատ դեպքերում ես անձնապատկանատես եմ եղել, որ մեր բնակչությունը ուղղակի իրազեկ չէ, որ սուբսիդավորվում է միջև 250 կիլովատ ժամ էլեկտրոէներգիա սպառողներ, կառավարությունը 50%-ով, այդ 7 դրամին, և մեր ընկերության սեփականատերը մյուս 50%-ով։ Պետք է ճիշտ կարողանալ իմանալ տանը եղած սարքավորումների հզորությունները։ Նորից ես անձնապատկանատես եմ եղել, որ բնակիչները բողոքելու ժամանակ իրենց ջրատաքարծիչներ, հոսանքով շատ դեպքերում գազ չկա համապատասխան տեղերում, հոսանքով են տաքանում և այլն։ Ձեր արդին պատասխանը, որ միայն փետրվար ամսին 8 բաժանորդի կատարվել է վերահաշվարկ և բնականաբար հոգուտ բաժանորդի։ Բայց հիմնական դեպքերում, նորից եմ շեշտում, ուղղակի ես այստեղ նաև օրինակներ ունեմ, մենք ինչպես ենք աշխատում, մենք ստանում ենք դիրում ողորկը, մեր աշխատակիցը, որը որևիցե կապ չունի, այսինքն գլխամասի աշխատակիցը, որը որևիցե կապ չունի տեղամասի տեսուչների և որևիցե ձեր կապվաշի, անկախ որպես, այսպես ասած, գնում է անպատասխան բողոքի, ուրեմն, բողոքող անձնավորության մոտ, պարզում հարցը, 220 բողոք դիմումից 96-ի դեպքում բնակիչները ուղղակի այսպես գրացրել են և իրենց բողոքի վրա գրել են, որ մենք տարբեր ձևով հաշվի չստուգվել է իմ ներկայությամբ բողոք չունեն։ Չգիտեմ, հարցը լուծված է, բողոք չունեն։ Այսինքն բացատրելու խնդիր կա դեր նաև։ Մեր աշխատակիցները մանրամասն բացատրելու դեպքում շատ դեպքերում ասում են բողոք չունեն։ Եթե բաժանորդը պնդում է, որ ոչ, իր ծախսը շատ է, մենք առաջարկում ենք բաժանորդի իր ներկայությամբ հաշվիչը տանել ստուգաչափն է։ Հաշվիչը ստուգաչափվում է, ուրեմն, պետ ստանդարտի ներկայացուցիչի կողմից, այսինքն հեծը նույնպես այդտեղ, որից է կապ չունի և չի կարող ունենալ, ես ուզում եմ, որպեսզի բաժանորդները դա տեղյակ լինեն, պետությունը այստեղ է կարգավորում մեր հարաբերությունները, և տրվում է հաշվիչի ստուգաչափման եզրակացություն։ Երևի դուք հեռուստաընկերությունը նկատած կլինեք, որ շատ դեպքերում նաև մենք խնդրում ենք, որպեսզի գա նկարահանել է պրոցեսը, որ մեր ազգաբնակությունը տեսնի ինչպես է դա կատարվում։